İlerlemesi yok. 6'da verilen hukum mahkeme odasındaki iş bayramlarına kadar ժամանակակի ստանդարտներին համապատասխան պայմաններ ստեղծենք։ Պաշտոնավարման 100-րդ օրը Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանը ցույց է տալիս քաղաքապետարանում սկսված շինարարությունն ու նշում, որ փոխքաղաքապետի սենյակից իր հիմնական սենյակը կտեղափոխվի, երբ նոր օկումն ավարտվի։ Քաղաքապետի կաբինետը Քաղաքապետարանից հետո եղանակների տականալուն զուգահեռ կանցնեն մանկապարտեզների բարեկարգմանը։ Քաղաքում գործող 6 մանկապարտեզներից մեկը վթարային է, մյուսներն էլ պետք է նորոգվեն։ 2 մանկապարտեզի նորոգման բանակցություններն արդեն սկսել են։ 6 մանկապարտեզը, եթե լիովին գործեն, ինձ թվում է կբավարարի քաղաքին, այս պահին խմբերը քիչ են եւ քաղաքացիներից բողոքներ ունենք, նույնիսկ որ երեխային չեն կարողանում տանել մանկապարտեզ, այս ուղղությամբ ենք աշխատանքներ տանում, որպեսզի խմբերը ավելացնենք եւ երեխաների հարցը լուծենք։ 100 օրվա ընթացքում 1500 ծառ են տնկել, այգի կառուցել ու 1 թաղամասում գազ անցկացրել։ Այս տարվա գլխավոր ծրագրերից մեկն էլ քաղաքը էներգախնայող LED լուսավորությամբ ապահովելն է։ Մասիստիների սոցիալական վիճակն էլ որոշել են կայունացնել նոր աշխատատեղեր բացելով։ Արտադրություն պետք է հիմնվի, բանակցում ենք, որ օտար երկրացին գա մեր քաղաքում ներդրում անի։ 2016-ին իրականացրած աշխատանքներն ամփոփեց նաև Էջմիածնի քաղաքապետ Կարեն Գրիգորյանը։ Ըստ նրա, չնայած վերջին տարիներին Էջմիածինը կանաչապատվել ու բարեկարգվել է, քաղաքի խնդիրները չեն սպառվել։ Վերջին 10 տարվա մեջ լուծված խնդիրները կարամ համարեմ ընդհանուր խնդիրների 40%-ը, իսկ 60%-ը չլուծված խնդիրներն են։ Այսինքն խոսել, որ ավարտել ենք, ոչ, այսինքն 60% դեռ կեսին չենք ասել խնդիրների լուծման։ Քաղաքապետը վստահեցնում է, որ Էջմիածնի 8 մանկապարտեզները խիստ հսկողության տակ են, մինչև 2019 թվականն էլ պատրաստ կլինի մարզի առաջին սպորտային համալիրը։ Մարիանա Դանիելյան, Լիանա Ներսիսյան, Արմեն Շահոյան, ժամը լրատվական։